But she got a lot of attention. She went aile bahane dedi. Մենք այս բան մենք բահանջում ենք, մենք հայտարարեցինք, որ իրենք այն քաղաքականությունը, որ տանում են ազգագործան է, եւ դրա շարունակությունը այ վերելու է այսօր։ Մենք դա հայտարարեցինք եւ բահանջեցինք իրենց վերաբերյալ։ Ուրիշ բան ենք բահանջել։ Եվ դուք ո՞նց եք պատկերացնում, որ ռազմական հեղաշրջում պետք է լիներ։ Հա, այդ պատասխանատվությունը չեք պատկերացնում։ Եվ այդ ռազմական հեղաշրջման արդյունքում կամ հետևանքով ինչ կներով էր դրա պատասխանատվությունը գրել կամ համաշխարհային միջազգային հանրությունը ո՞նց է վերաբերվում։ Եթե լիներ ռազմական հեղաշրջում ներքին այդ բախումներ եւ այլը, ինչ էր ստացվում։ Այսինքն մենք երկրի անվտանգությունը ապահովելու փոխարեն ավելի ներսից քանդելու Բայց դեպքում էլ ձեզ մեղադրում են պարզապես քաղաքականության մեջ մտնելու, այսինքն որ զինված ուժերը նման իրավունք չունեն։ Ինչով էր քաղաքականացված այդ քայլը։ Այդ մեղադրումները թող ապացուցեն կամ ինչ որ բացատրություն տան։ Դրա քաղաքական լինելը ինչով է հիմնավորվում։ Ո՞թով ինչ որ, չգիտեմ, իրանց դատարկ ցնորաբանություններից վերցնելու ասել որը տենց է։ Եթե քաղաքականության մեջ մտել լինել, մենք վաղուց կանոնավորված կլինենք։ Ո՞վ հաջողում է պատերազմի եղել է Շուշիի համար, այն մնացած տարածքների համար չի եղել պատերազմ։ Այն մնացած տարածքները ինչա, համի շուտ է քուչիկ էին դրանց։ Վերցնում եք ինչ որ կտոր սենց կամ իր ասածները ինք։ Արդյոք սենց է ձեր տրամադրությունը որ դեղայց։ Այդպես չէ։ Իսկ այն որ աշխատը լավ պատերազմ որտեղից է սկսվում։ Շուշին հասնելու շատ ավելի կարճ ուղիներ կային։ Արդյոք սենց է։ Իսկ այն, որ ասում է, կարող ենք պատերազմը ավելի վաղ կանգնեցնել, իհարկե կունենայինք նույն վիճակը, բայց գոնե զոհեր չենք ունենալ։ Այդ ո՞նց ստացվեց էլի, որ կարող ենք պատերազմը կանխել եւ չկանխել։ Այդ իրան պետք է հարցնեք։ Ինչ շանսեր մենք ունենինք։ Այդ ինչ, դա դիվանագիտական խնդիրներ է, որով ինքը կարող էր կանգնեցնել ու չկանգնեցնել։ Ասես չէ, կարող էի կանգնեցնել, ինչի չկանգնեցնել իրան հարցնել։ Ո՞նց այս արդյունքը, բայց բախտերի շատ։ Այդ իրավիճակում, այդ զավակված հակառակորդի ուժերի հետ բազմակի անգամ փորձներ ունեցել եւ կարողացել են ինքնին որտեղ գրված է, որտեղ կարողանում է իրականացնել։ Դա ուղղակի հանրությանը, ժողովրդին եւ հատկապես իր համակիրներին խափելու համար է։ Այդպես չի։ Ես չեմ ասում, հիմա դիվիճակի լայնամասշտաբ, չգիտեմ, երթևեկությունների կամ հզոր ուժերի հետ պատերազմի մեջ մտնել, բայց միանշանակ համոզված եմ նաեւ, որ առանց իրավիճակներով որոշակի քննություններ ուծելու հնարավորություն եւ կարողություն։ Այսինքն բանակը կարող է իր արժեքներով քննիները ուծել։ Խնդիրը ժամանակարի մեջ ինչի մեջ է։ Որտեղ միջև այս բան մենք բանակը գլխավոր ստանալ։ Բանակը մենք չպետք է դիտարկենք միայն դրամանակ։ Դրամանակար կարողված սպառողություն ես ամբողջը ամբողջականության մեջ Այսինքն մի կողմից խոսում են պատերազմի վտանգի մասին, մյուս կողմից մենք միջև հիմա չունենք գլխավոր շտաբի պետ, ժամանակավոր պաշտոնակատար, չունենք հետախուզության վարչության պետ։ Այսպես ուր ենք գնալու, այսպես բաներից ինչ կարող ենք գնալու։
ինչի ենք այդպես անում այդ հարցերը, կներեք, բայց ես դրանց չեմ կարող պատասխանել, բայց մի բան, որ նույնիսկ ամենավատ պատկերացում ունեցողի համար էլ հասկանալ ոչ մի լավ։ Ես կարող եմ ընդամենը ենթադրություններ անել, որովհետև այդ պաշտոնակությունների կատարման միջնորդների ես ծանոթ չեմ։ Ինչ են գրել դրանց մեջ, ինչի համար, հիմա ես ինչ-որ բան ասեմ, ես չեմ ուզում ենթադրություններ անել։ Պարոն Խաչատրյան, իսկ երբևէ պատերազմի ընթացքում գլխավոր շտաբը, օրինակ վարչապետին առաջարկել է, որ պատերազմը կանգնեցվի, կանխվի նման մինչև պատերազմը առաջարկել։ Հայտարարությունների լավատերյակ եք, եկեք հարցերի կրկնության ինչ-որ։ Պարոն Խաչատրյան, Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովի ամբիոնից ասաց, որ պատերազմից ընդամենը մի քանի օր առաջ է իմացել, որ սաղավարտներ, խնդիրներ չեն եղել։ Ասացիք, որ ստում են, հա՞։ Ասաց, որ ստում են։ Եթե այն ինչ-որ իրենով է ասում, ինքը չի ծանոթանում, չի ուսումնասիրում, կամ չի հետաքրքրվում իրեն, դրանով տեղյակ չի, չի նշանակում, որ իրեն դրա մասին չի խոսում։ Պարոն Խաչատրյան, կներեք Անի ջան, սորքից մինչև Խոզնավար, այդ սորքերի հայելային հետ քաշման հետ կապված, ինչ կարող է։ Ես դրա մասին ասել եմ, այսօր չեմ ասել, այսօր չեք ասել, մի քանի անգամներ ասել եմ, կգանք հասնեն ձեր։ Հայկական կողմը ով է։ Այդ թվում վարչապետի կողմից ասում են, որ պետք է հետաքննել նաև գործողությունը։ Այդ թվում չէ, կոնկրետ այդ դժգոհությունը։ ԱԳՆ-ն է, ԱԳՆ-ի կողմից, Էդուարդ Աղաջանյանի կողմից։ Այսինքն իշխանություն։ Այո, դա է հայկական։ Հարցրեք իրենց, ինչ են դժգոհ։ Պարոն Խաչատրյան, կներեք, էլի հարցիս հետ կապված էր, երկար դիսկուրս էր ժամանակին ծավալվել, երբ ասվել է, թե Օնիկ Գասպարյանը պատերազմի 4-րդ օրն է ասել, որ պատերազմը պետք է դադարեցվի, և հիշում ենք, որ իշխանությունները անդադար ասում էին, որ նման բան չի եղել։ Հիմա խնդրում եմ, դուք ասեք, արդյոք եղել է, դուք ինչ գիտեք։ Ես այդ ամենատարածքային խորհրդի նիստին չեմ մասնակցել, բայց այն ինչ որ ասում է նախկին գլխավոր շտաբի պետը, հավատում եմ, որ այդպես է եղել։ Շնորհակալություն։